Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի փոխել սովորական համազգեստը մեր ցանկացած համազգեստով Dream League Soccer 2019 վերսիայում։ Ահա ինչպես տեսնում եք, ես ունեմ սովորական համազգեստ։ Դե ինչ, եկեք սկսենք համազգեստի փոխարինը։ Դրա համար մեզ պետք է մտնել մոյ կլուբ Նաստրոյկի կոմանդի Իզմենի սպորտը և սեղմում ենք Սկաչած։ Ահա այստեղ ինչպես տեսնում եք, այն ուզում է մեզանից որևիցե հասցե։ Դրա համար մտնում ենք Google Browser, այստեղ գրում ենք DLS Forma URL, սեղմում ենք պատկեր մեր բաժնում, ահա ինչպես տեսնում եք, այստեղ առաջարկում են տարբեր տեսակի համազգեստներ։ Ընտրում ենք դրանցից որևէ մեկը։ Բացում ենք և անցնում հղումով, որպեսզի բացվի օրիգինալ նկարը։ Բացում ենք օրիգինալ նկարը և կրկնօրինակում ենք նրա հասցեն։ Ահա այսպես։ Ես հիմա ինչ եմ կրկնօրինակի, որովհետև ես ունեմ նախորդ նախապատրաստված համազգեստի տարբերակ։ Անցնում ենք խաղի մեջ, սեղմում ենք և պահում, հետո սեղմում ենք ստավից, հետո սեղմում ենք պատվերդից։ Ասում ենք ինչով, որ նկարը կտեղադրվի որպես համազգեստ։ Ահա ինչպես տեսնում եք, իմ համազգեստը արդեն փոխանցված այն համազգեստով, որը ես հենց նոր դեռնեցի։ Ձեզ հիմա ես կխաղամ որոշ հատված, որպեսզի դուք տեսնեք, թե ինչպիսին է այս համազգեստը խաղի ընթացքում։ Մաղթում եմ բոլորին բարի խաղ, մոռացեք բաժանորդագրվել, ալիքին ես սերտ մենտայք։